Հաշվապան էր զանգել, պրոբլեմ կա փողերի հաշվով։ Որ? Այն որ կռվի ժամանակ փող ուղարկեցինք, հիմա չենք կարող թաքսերից դուրս գանք։ Ո՞նց կլինի ձով։ Ասում են, Հայաստանի հիմնադրամը պրոբլեմ ունի, այդ փողերը որ մենք ուղարկել ենք, այդ փողերը նպատակին չի ծառայել։ Այդ ձևը նանում էլի որ մարդիկ հիաստափում են։ Խաղում փողերը հավաքում են, վերջում էլ գցում են։ Բարի ջան, չի փոխվում էլ էս մեր երկիրը։ Այն հները գոնե ուտում էին, բայց մի բան անում էին։ Սրանք վաբշի ի՞նչ արին ախպեր, գցին մեզ։ Ավետ, պոլիտիկայի մեջ մի խորացի։ Բարի ջան, ի՞նչ պոլիտիկա։ Էս մեր ազգի համար փող ենք հավաքել։ Մարդը տան Payment-ը, down payment-ը, տարի տվել անդը։ Ինչի արը, բայց ցենսես ո՞նց արնելու ես արծերը։ Ախպեր քեք հերուն եթում։ Հենա իմ օրինակը, տուն պետք է առնեի, սախ փողը բռնի դրկի Հայաստան։ Լավ չի, պրոստը մարդիկ հիաստափում են։ Վերջը բարելի։